Ժողովրդանը այսօր ես ձեզ հրավիրել եմ, որպեսզի հասկանանք կորոնավիրուսի հետ կապված մեր ընթացիկ իրավիճակը, ինչպես նաև պատերազմի վիրավորված մեր զինծառայողների հետ կապված խնդիրները և ինչ անելիքներ ունենք այս փուլում, ինչ դժվարություններ և խնդիրներ, որոնք պետք է կարճ ժամանակում լուծեն, իհարկե արդեն սկսել են նաև որոշարկումներ պատերազմում զոհվածների թվի վերաբերյալ, և այսօր Հաղորդչապահության նախարարությունը արդեն հստակ պարզաբանմամբ է հանդես եկել, որը կարծում եմ հարությանը հուզող հարցերի պատասխանը տվել, իհարկե ցավոք դեռևս տեղանորոշություններ կան, և հիմա Կարմիր Խաչի աշխատանքի և խաղապահների տեղակայմանը զուգահեռ տեղի են ունենում նաև դիակների փոխանակության գործընթաց, և հույս ունենք, որ ցավալի այդ գործընթացը կարճ ժամանակում իրականացվի և մենք անորոշություններից դուրս կգանք։ Խնդրեմ ներկայացրեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, սկսեմ կորոնավիրուսային հիվանդության պայմանավորված իրավիճակով։ Դժբախտաբար պատերազմի ժամանակ իրավիճակը շարունակել է մնալ շատ լարված, և փաստացի առողջապահական համակարգը ստիպված լինելով նոր մարտահրավերի դիմագրավել, խոսքը ռազմական գործողությունների արդյունքում վիրավորված մեր զինծառայողները և քաղաքացիական անձինք, միևնույն ժամանակ շարունակել է զբաղվել մեր հազարավոր այն քաղաքացիներով, որոնք կորոնավիրուսային հիվանդության դրական ապահովում են ունեցել։ Եվ ինչպես նախկին լարված սեզոնին, հունիս-հուլիս ամիսներին, և դրանից էլ ավել, ծավալվել են 26 բժշկական հաստատություններ, որոնք որ զբաղվել են կորոնավիրուսային հիվանդությամբ, և այսօրվա դրությամբ դրանք բոլորը շարունակում են աշխատել, այսինքն ծավալների աճ մենք ունեցել ենք, և դեռ չունենք որևէ առիթ հակառակ ծավալման, քանի որ թվերը բարձր են մնում։ Բայց հիմա մենք պահանջարկի ո՞ր մասն ենք կարողանում։ Հիմա դրան էլ անդրադառնամ, պարոն վարչապետ, հիշում եք ժամանակի մի թիվ ունենք, որը այսպես էր կոչվում, հերթի մեջ եղած քաղաքացիներ, այսօր առավոտյան դրությամբ այդ թիվը եղել է 553, բայց մենք վերջի 7-10 օրերի ընթացքում ունեցել ենք մինչև 850 քաղաքացի, այսինքն մինչև այդքան աճ է տեղի ունեցել, և փորձում ենք այդ ամեն ինչը նաև հզորությունները եղած հոսպիտալային մահճակալների վրա թթվացնի, կետեր ավելացնելով, թթվացնային կոնցենտրատորներ ավելացնելով, մեծացնել, որպեսզի հերթը իջեցնենք, և փաստացի մենք այս պահի դրությամբ ակտիվ ունենք 39,564 դեպք, որից ընդամենը 2500-ն է հիվանդանոցային օղակում բուժվում, մնացածը բուժվում են տանը, և դրանցից այդ դեպքերից քաղաքացիներից 861-ը ծանր վիճակում են, և 185-ը ծայրահեղ ծանր վիճակում, և 84-ը հոգերի արհեստական օրդափոխության սարքերին են միացված։ Իսկ տանը սպասող քաղաքացիները այդ 53-ից ուրեմն հենց տանը սպասում են մոտ 300-ը, մնացածը այլ հիվանդանոցներում են։ Դրանց մեջ օրինակ 80 սատուրացիայով 54-ն են, 80-ից ցածր 81-ից 92-7 և 91-ից բարձր 50, այսինքն այս 553-ն է մեր թիրախ այն կոնտինգենտը քաղաքացին, որոնցով մենք պետք է ակտիվ զբաղվենք, առաջնային կոնտինգենտը, որոնց որ ու այս թիվը միշտ թարմացվում է, այսինքն մենք այս մակրում ենք, հոսպիտալացնում ենք, և նոր ախտորոշված դեպքեր են գալիս։ Ինչ է ուզում շեշտել, մենք փաստացի առողջապահական համակարգի 100%-անոց ներգրավվածություն ունենք համակարգում, որտեղ հաճախահնչում նորից են թեզը, որ կան հիվանդանոցներ, որոնք օրինակ չեն զբաղվում կորոնավիրուսային հիվանդությամբ, այո, այդպիսի հիվանդանոցներ կան, նրանց մի մասը մի տումնավոր չեն զբաղվել, որովհետև եղել են մեր համար ռեզերվային հոսպիտալներ ռազմական գործողությունների ժամանակ այլ ուղություններով ծավալվելու համար, եթե կարիք լիներ, օրինակ հավելյալ այդ ուղության վրա, այդ մարտավարական ուղության վրա նորից վիրավորներ ընդունել, և մենք իրանց մի տումնավոր դատարկ ենք թողել, կովիդով չեն ծանրաբեռնել, և կան հիվանդանոցներ, որոնք շատ քիչ են,
որոնք չեն զբաղվում COVID-ով, որովհետև թթվածնի ապահովման խնդիր ունենք, ինչպես ամռանը, հիմա էլ թթվածինը հիմնական խնդիրն է, ճիշտ է, մենք մեծ զորություններ էինք ձեռք բերել, մի քանի ինքնաթիռով կայաններ էինք գնել Եվրոպայից այլ երկրներից, սակայն չկանխատեսվող այսպիսի մեծ թվերը կրկին պահանջարկը մեծացան եւ մենք հենց հիմա կրկին 4 ամբողջ աշխարհում, չէ՞, ամբողջ աշխարհում մենք թթվածին ենք ժամանակին ներկրել Ռուսաստանի Դաշնությունից, նույնիսկ թթվածին ենք ներկրել, որ դա չլսված բան է, հիմա գներ են կրում Վրաստանի Հանրապետությունից, 4 կայան են ձեռք բերել կրկին Չինաստանից, որ երկու Վրաստանում էլ դե հա մեծ կլինի, այո, դժվարությամբ են ձեռք բերում, այսինքն քվոտավորված է ամեն դեպքում, կարծես թե թթվածին հիմա քվոտավորման սկզբունքով է բանջարում, նույնիսկ երկրի ներսում, հետևաբար մենք մեր մաքսիմումի վրա ենք, դա միանշանակ է։ Եվ կրկին ուշադրությունը պետք է դարձնենք թվերի իջեցնելու և ոչ թե ծավալները մեծացնելու վրա, ինչով պետք է զբաղվենք մենք բոլորս և ինչի կոչ մենք միշտ անում ենք, և սա է մեր միակ, այսպես ասած, գործիքը դեմը առնելու այս մարտահրավերի, նաև հաշվի առնելու, որ դիմացը ձմռան սեզոնն է, որ երբ միշտ ակտիվանում են շնչառական վարակները, այդ թվում կորոնավիրուսային հիվանդությունը։ Հիմա թույլ տվեք խոսել վիրավորների բուժօգնության մասին, ուզում ասել, որ հենց առաջին ժամերից առողջապահության նախարարության ամբողջ և անձնակազմը և ենթակա հիմնարկները լծվել են այս գործին և երկու հիմնական ուղություններով, դա Վարդենիսի ուղությունը և Գորիսի ուղությունը, ծավալվել են մեծ ռեսուրսներ վիրավորների հոսքերը ընդունելու, տեսակավորելու, տեղում բուժօգնություն ցույց տալու և ուղարկելու Հայաստանի արդեն խորքում գտնվող բուժհաստատություններ։ Եվ դրա համար ծավալվել է մոտ 36 բժշկական հիմնարկ տարբեր ինտենսիվությամբ, այսինքն կան հիմնարկներ, որոնք ունեն 10-20 վիրավոր և ունեն հիմնարկներ, որ ունենք 300-400 վիրավոր ըստ իրենց թողունակության և նեղ մասնագիտացված պրոֆիլի։ Ներգրաված է եղել գրեթե ողջ մեր շտապօգնության ներուժը և հավելյալ շտապօգնության բրիգադներ են ձևավորվել, որպես օրինակ կարող եմ ասել, որ իրականացվել է մոտ 2000 բժշկական կանչ, կանչ ասած տեղափոխում, որից 850-ը Երևանի շտաբ բժշկական օգնությունն է և տեղափոխել է համապատասխան դրանց էլ ավել թվով վիրավորներ, ինչպես նաև մեր կողմից հավելյալ բրիգադներ են ձևավորել, որոնք չկան, այսինքն մենք մեքենաները տարբեր ոչ պրոֆիլային հիմնարկներից վերցրել ենք, որոնք շտապօգնության համար հարմար են կամ շտապօգնության են դարձրել ենք ռեանիմոբիլներ, համալրել ենք նոր անձնակազմով և նորից դրել ենք գործի մեջ։ Եվ օրական ներգրավվածությունը շտապօգնության մեքենաների մոտավորապես եղել է 80, այսինքն 80 շտապօգնության մեքենա զբաղվել է միայն վիրավորների տեղափոխմամբ։ Նաև սանիտարական ավիացիան ամեն շատ օգնել, թե մեր, թե պաշտպանության նախարարության, մեր երկու ուղղաթիռներով մենք 82 ծայրահեղ ծանր վիրավոր ենք տեղափոխել Երևան, ինչը տեղափոխման ժամանակը կրճատել է մոտ 3 անգամ և հետևաբար փաստացի ավելի մեծ հավանականությամբ մենք փրկել մեր այդ վիրավորների կյանքը։ Նաև բազմաթիվ սփյուռքահայ բժիշկներ են մեզ այդ հարցում օգնել, ինչի համար ուզում եմ շնորհակալություն հայտնել, ներգրաված է եղել հավելյալ մոտ 205 բուժ աշխատող այդ իմ նշած կետերում՝ Գորիս, Վարդենիս և նաև Ստեփանակերտ, որից 62-ը եղել են մեր գործընկերները Ռուսաստանից, Գերմանիայից, ԱՄՆ-ից և մինչ օրս էլ նրանցի շատերը դեռ Հայաստանում են և օգնում են Երևանում բուժօգնությունը կազմակերպելու։